Վճարային տերմինալներից օգտվելը Հայաստանում դարձել է առօրյա։ Դրանց միջոցով մենք վճարում ենք կոմունալները, կատարում փոխանցումներ, համալրում քարտեր։ Վերջին շրջանում, սակայն, որոշ գործարքների դեպքում համակարգում կա նոր քայլ՝ նույնականացում։ Նույնականացումը պահանջվում է միայն որոշ ֆինանսական գործարքների դեպքում, մասնավորապես՝ ավանդների համալրման, քարտերի համալրման, հաշվեհամարների համալրման ժամանակ։ Միևնույն ժամանակ մյուս բոլոր գործարքներով, այդ թվում վարկերի մարումների համար նույնականացում չի պահանջվում։ EasyPay տերմինալներում նույնականացումը հնարավոր է անցնել երկու տարբերակով՝ Easy Wallet հավելվածի կամ Իմ ID համակարգի միջոցով։ Եթե օգտվում եք Easy Wallet-ից, բավարար է բացել հավելվածը, սկանավորել տերմինալի էկրանին ցուցադրված QR կոդը և հաստատել գործողությունը հավելվածում։ Իսկ Իմ ID տարբերակի դեպքում անհրաժեշտ է մուտքագրել այն հեռախոսահամարը, որով ակտիվացված է Իմ ID-ն, ապա հաստատել գործողությունը՝ մուտքագրելով պին կոդը։ Գործընթացը տևում է ընդամենը մի քանի վայրկյան։ Կարևոր է նաև իմանալ, որ նույնականացման տվյալները փոխանցվում են միայն համապատասխան համակարգերին և մշակվում են գործող իրավական և տվյալների պաշտպանության պահանջներին համապատասխան։ Այսպիսով, EasyPay տերմինալներում նույնականացումը կիրառվում է միայն որոշ գործարքների համար, իսկ գործընթացը նախատեսված է լինել արագ, պարզ և անվտանգ։